Արցախի Հանրապետության ազգային ժողովի ուղերձը ՄԱԿ-ի կողմից Արցախում խաղաղություն պարտադրելու համար պատշաճ միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Թուրքիայի անմիջական մասնակցությամբ եւ օտարերկրյա զինյալ ահաբեկիչների ներգրավմամբ կոպտորեն խախտելով ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման բացառման սկզբունքը Ադրբեջանը սանձազերծեց 44 օրյա ռազմական ագրեսիա, որը դադարեցվեց Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարությամբ։ Երակոմ հայտարարությամբ սահմանված կարգով Արցախի Լեռնային Ղարաբաղ Հանրապետությունում տեղակայվել է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմ 5 տարի ժամկետով հետագայում երկարաձգման հնարավորությամբ, եթե կողմերից որևէ մեկը ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի սույն դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Երակոմ հայտարարությամբ Ռուսաստանի Դաշնությունը ըստ էության իրացրել է ՄԱԿ-ի կանոնադրության 6-րդ գլխում սահմանված վեճերի խաղաղ կարգավորման դրույթները, մասնավորապես 33-րդ հոդվածի առաջին մասը, հակամարտության կողմերի միջև վեճի կարգավորումը տեղափոխելով միջնորդության, համաձայնության եւ բանակցությունների դաշտ, ինչը ձախողվել է Ադրբեջանի կողմից դրսևորվող շարունակական եւ լայնածավալ ագրեսիայի հետևանքով հակամարտության ուղղակի եւ անուղղակի կողմերի ներգրավմամբ ստեղծելով տարածաշրջանային ճգնաժամ։ Մյուս կողմից շարունակվում է անտեսվել Արցախի Հանրապետության սուբյեկտայնությունն ու Արցախի ժողովրդի կամարտահայտությունը։ Արցախի ժողովուրդը միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերի ու սկզբունքների, ինչպես նաև ԽՍՀՄ օրենսդրության համապատասխանությամբ իրացրել է ինքնորոշման իր իրավունքը 1991 թվականի սեպտեմբերի 2-ին հռչակելով Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետություն, այնուհետև դեկտեմբերի 10-ին անցկացնելով անկախության հանրաքվե։ Արցախում տեղակայված ռուսական խաղապահ զորախումբը օժտված չէ միջազգային մանդատով, հանգամանք, որը կանաչ լույս է վառում Ադրբեջանի կողմից երակողմ հայտարարության եւ միջազգային իրավունքի նորմերի ու սկզբունքների խախտումների, տարածաշրջանի անվտանգության եւ կայունության շարունակական վտանգման համար։ Ասվածի փաստական ապացույցներն են Ադրբեջանի կողմից երակողմ հայտարարությամբ ամրագրված հրադադարի ռեժիմի ու միջազգային իրավունքի նորմերի կոպտագույն խախտումները, այդ ամենի վերաբերյալ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի եւ ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանի որոշումներով ԵԽԽՎ-ի բանաձևով արձանագրումները, մասնավորապես Բերձորի, Լաչինի, Միջանցքի արգելափակման հետևանքով Արցախի արդեն 7 ամսից ավել շարունակվող շրջափակումը, ենթակառուցվածքների խափանումը, քաղաքացիական բնակչության նկատմամբ իրականացվող շարունակական ահաբեկումները, ազգային ատելության քարոշությունը, հայկական եկեղեցիների պատմամշակութային կրոնական եւ այլ հուշարձանների միտումնավոր ոչնչացման եւ վանդալիզմի արձանագրված բազմաթիվ դեպքերը, նշված եւ այլ մեթոդներով էթնիկ զտումների քաղաքականությունը մարդկության դեմ ուղղված հանցագործության բացահայտ դրսևորումներ են։ Հիմք ընդունելով այդ ամենը, ինչպես նաև ՄԱԿ-ի գալիք սերունդներին պատերազմի, էթնիկ զտումների եւ ցեղասպանության արհավիրքից փրկելի վճռականությունն ու միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման պատասխանատվությունը, Արցախի ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմինը ազգային ժողովը կոչ է անում Հայաստանի Հանրապետությանը անհապաղ միջոցներ ձեռնարկել Արցախի Հանրապետությունում տեղակայված խաղապահ առաքելությունը, կներեք, առաքելությանը միջազգային մանդատով օժտելու համար սահմանված ընդհացակարգով դիմելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին
գլխավոր ասամբլեային առաջարկելով պատշաճ քայլեր կատարել տարածաշրջանում խաղաղության և անվտանգության պահպանման ուղղությամբ։ Միջազգային հանրությանը իդեմս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրների։ Հավատարիմ լինելով ՄԱԿ-ի կանոնադրության առաջին գլխում սահմանված նպատակներին ու սկզբունքներին և առաջնորդվելով ՄԱԿ-ի կանոնադրության 7-րդ գլխում սահմանված կարգով, ընդունել իմպերատիվ բնույթի որոշում բանաձև, ձեռնարկելով և սահմանելով Արցախում խաղաղություն պարտադրելու գործուն միջոցներ։ Արցախի Հանրապետությունը հանձնարարու է փրկելու իր ժողովրդին պատերազմի արհավիրքից, վերահաստատելու հավատը մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների, ինչպես նաև մեծ ու փոքր ազգերի հավասար իրավունքների նկատմամբ, ուստի այդ կառույցներից ակնկալում է ստեղծել այնպիսի պայմաններ, որոնք կապահովեն միջազգային իրավունքի նորմերից բխող պարտավորությունների հանդեպ հարգանքը, ազատության պայմաններում խթանել Արցախի ժողովրդի արժանապատիվ կյանքի ապահովումը։